Կապարակ ընկվել է նաև Արարատցեմենտ գործարանը, Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը, կոմբինատի հարևանությամբ գտնվող ադմինիստրատիվ վարչական շենքը, որտեղ գտնվում են բարձր աշտարակը, քաղաքապետարանի դիմաց գտնվող, որը ոչ մի հստակություն չկա, ադմինիստրատիվ շենքը կապարակ ընկվել է ևս, այդտեղ Մուլտիգրուպ կոնցեռնի հիմնականում գրասենյակներն են գտնվում, այսպես հաշվապահությունն է գտնվում, Մուլտիսթոուն ընկերությունը, որը քարերի արտադրությամբ է զբաղվում, ևս կապարակ ընկված է և դադարեցված է գործունեությունը։ Օլիմպավանում դեռ գործողությունները շարունակվում են, սակայն այդտեղ ունենք ուրիշ խնդիր, որովհետև այս ժամանակահատվածում, ինչպես առավոտյան ասեցի, Ամերիկայի Միացյալ Նահանգների ըմբշամարտի հավաքականն էր մարզվում այդտեղ, UFC վարկածով աշխարհի չեմպիոն ունեինք, ով մարզումներ էր անցկացնում, և այս մասով ևս լրջագույն խնդիր է առաջացել, որովհետև իսկապես երկրի հեղինակության ու վարկի մասին ենք խոսում։ Փարավոնում, Մուլտիգրանդ հյուրանոցում շարունակվում են խուզարկությունները, դրանց մասով հետագայում ինֆորմացիան կտրամադրենք, սակայն այստեղ ուզում եմ լրատվամիջոցների ուշադրությունը հրավիրել մեկ հանգամանքի վրա։ Բոլոր այն ընկերությունները, մասնավորապես Արարատցեմենտ գործարանը, Մուլտիսթոունը, Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը, Մուլտիվելնեսը, այդ բոլոր հիմնարկները, որոնք որ կապարակ ընկվել են քննչական կոմիտեի կողմից, բոլոր աշխատակիցները դուրս են բերվել, այդ թվում նաև անվտանգության, սպասարկող աշխատակիցները և անձնակազմը, որը անվտանգային առումով, խոսքը նաև ֆիզիկական անվտանգության առումով լրջագույն խնդիրներ կարող է առաջացնել, որովհետև բնականաբար դրանցից մի մասը գործարաններ են, որոնք արտադրությամբ են զբաղվում, կան պայթյունավտանգ նյութեր և այդ առումով շատ լուրջ խնդիրների կարող են հանգեցնել։ Այդ մասով մեր իրավաբանները արդեն զբաղվում են, որպեսզի մենք դրա հետ կապված բողոքարկման գործընթաց սկսենք, որպեսզի գոնե այդ հիմնարկների շենքային պայմանների անվտանգությունը և հարակից շինությունների անվտանգությունը կարողանանք ապահովել։ Բայց կներեք, այդ գործընթացը իրականացնողները գեթ մեկ անգամ, մեկ վայրկյան անգամ չեն մտահոգվել, որ կարող է այսպես ուղղակի շատ հանպատրաստի անակնկալ կերպով այդ հիմնարկների կապարակ ընկումը, թե ինչ հետևանքներ կարող է առաջացնել, այդ թվում նաև, օրինակ, Երևան քաղաքի կենտրոնում սրտում գործող կոնյակի գործարանը կապարակ ընկելու առումով։ Մի քանի հազար, այս պահի դրությամբ արդեն իսկ մի քանի հազար, որովհետև, օրինակ, 1200 մոտավորապես, ես ի պաշտոնե նաև չեմ տիրապետում այդ տեղեկատվությանը, որովհետև դրանք հավատարմագրային կառավարման հանձնված բիզնեսներ են, կարծում եմ, որ կոնցեռնի ներկայացուցիչները այստեղ կլինեն քիչ անց, կարող են ավելի հստակ պատասխանել, բայց 1200 աշխատակից, օրինակ, Արարատցեմենտ գործարանը ունի, մի քանի հարյուր աշխատակից, եթե չեմ սխալվում, 400-ից ավել Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը ունի, Մուլտիվելնեսը ունի հարյուրավոր աշխատակիցներ։ Մի խոսքով, արդեն իսկ մի քանի հազար մարդկանց այսպես պոտենցիալ գործազուրկ դառնալու և հարկադիր, այո, բնականաբար, կապարակ ընկվել են, կապարակ ընկված են արդեն այդ ձեռնարկությունները, այս պահից սկսած արդեն չեն աշխատում։ Աշխատանքը դադարեցված է, ոչ մի ժամկետ փաստորեն։ Ոչ, ոչ մի հստակություն չկա, հիմա պատկերացնում եք, մի քանի տասնյակ իրավաբաններ այս պահին տարբեր ուղղություններով աշխատում են, ավելի ուշ մենք ամբողջական տեղեկատվությանը կտիրապետենք, թե կոնկրետ հիմնարկներից որը ինչ մասով և ինչ հիմքով է դադարեցրել գործունեությունը։ Հետագա քայլերի մասին այս պահին կարող եք ինչ-որ Այս պահին մենք դեռ հստակության ենք սպասում պարոն Ծառուկյանի տան խուզարկության հետ կապված, որպեսզի հասկանանք, թե նրան ինչ մեղադրանք է առաջադրված կամ ինչ կարգավիճակ ունի ինքը այս գործի շրջանակներում, իսկ մնացած բոլոր հիմնարկ ձեռնարկություններում իրականացված խուզարկությունների, ընթացակարգերի, մնացած բոլորի մասով մենք գնալու ենք բացառապես իրավական ճանապարհով։ Բնակարաններում, այո, մեծամասամբ ավարտվել է, որևէ բան չի հայտնաբերվել, անգամ նման զավեշտալի նախադեպեր էլ են եղել, որ գնացել են այլ վայր, այսպես խուզարկություն իրականացնելու, և ասել են, լավ, վաղը դատարանի նոր որոշումով մենք կգանք, մի խոսքով, թափթփված գործելաոճը ու այդ շատ արագ, ինչպես արդեն ասեցի, են, որ չեն սպասել, որ առավոտյան լույսը բացվի, որ գոնե իրավական ընթացակարգերը նորմալ կերպով պահպանված լինեն, այս գործընթացում ևս բացարձակ թափթփվածություն է դրսևորվել։ Ոչ, ոչ, մենք ձերբակալվածներ չունենք, ունենք հրավիրվածներ, տարբեր ձևաչափով այսպես հարցաքննությունների մասնակցելու, բայց գործընթացը դեռ չի սկսվել։ Պատասխանատուներից, այո, օրինակ, Մուլտիստոն ընկերության տնօրենը հրավիրվել է հարցաքննության, բայց դեռ գործընթաց տեղի չի ունեցել։ Նախընտրական շրջանի